Ես 2020 թվականի 44-րդ պատերազմին մասնակցել եմ։ Չեմ ծառայել բանակ, առողջական խնդիրներ եմ ունեցել, բայց գնացել եմ ու ոչ մեկ չի իմացել իմ ընտանիքի անդամները, բացի իմ ընկերներից։ Ու գնացել եմ հոկտեմբերին, նոր էր սկսել, դե որ չեմ ծառայել այդպես մանրամասը, չգիտեմ, պատերազմից գլուխ չեմ հանել։ Ու եղել Աստծո փառք իմ կյանքում պատերազմի մեջ, որ սաղ եմ մնացել, թե ոնց եմ սաղ մնացել։ Հոկտեմբեր ամսին, երբ որ հարձակվեցին մեր պոլկի վրա, հետնահանջի ժամանակ, բոյ տալուց հետնահանջի ժամանակ, տենց առանձնացել եմ, տարանջատվել եմ մեր ջոկատից, չնայած եվ որ շատ ուժեղ ջոկատ ունեինք։ Տարանջատվել եմ ու տեսել եմ այդ մարդու, այդ մարդու հետ միացել եմ, գնացել եմ հետ նահանջ արդեն դեպի Հադրուտ, ու այդ ճանապարհը ամենահրաշքը այն էր, որ եթե չլներ այդ մառախուղը, այդ ամպերը, մենք բոլորը սաղս այնտեղ մեռացրինք։ Մառախուղը, որ գնում էինք այդ ամպերով, որ արդեն հասանք արդեն այն տեղը, որտեղ որ ամփորձանք էինք արդեն, հավաքվաղ մի տեղ դարձավ մեծ սունկ, ու այդ պայն հասկացա, որ սենց հիմա հետ եմ նայում, հասկացա, որ ոնց որ վաղ Մովսեսին ամպով տարել դեպի փրկության վայրը, նույնն էլ ոնց որ հիմա այդ կրկնվում է, այդ պատմությունը իմ կյանքի մեջ կրկնվում է, ու վստահ եմ, որ Աստծո հետ եմ գալու, թե ոնց, բայց հետ եմ գալու։ Ես չեմ իմացել, ինձանից թաքուն ա գնացել, տեղյակ չեմ եղել, բայց որ արդեն տեղյակ եղավ, որ գնացել ա, առաստված, որովհետև հավատում եմ կենդանի տիրոջը, ամեն վարկյան չեմ դադարել աղոթքներս առաստված բարձրացնելուց, որ Տեր պահես, եւ ընդ որում խնդրել եմ Աբրահամի հավատքը, որ Տեր ջան, դու կպահես, ես հավատում եմ, ոնց որ Աբրահամն էր հավատում Իսահակին, քարերից էլ Իսահակ կդարձնի, ես տենց էլ հավատում եմ, որ ինչ էլ որ լինի, անգամ մահանա, Տեր քեզ մոտ ա լինելու։ Վերջում եկանք հասանք, որ արդեն Հադրուտ մոտ 50-60 կիլոմետր ճանապարհ ենք եկել ոտքով, այդ ճանապարհին մի հատ տղու հանդիպեցի, ինքը Աստծուց տրված մի հատ մարդ էր այդ ժամանակ, որ լրի միամիտ պատահական տենց հանդիպեցինք իրար, նու խոսացինք, Աստծուց զորացանք շատ, հույսով, հավատով, իրար գնացինք Հադրուտ, միացանք մի հատ ճոկատի, մնացինք Հադրուտի գյուղերից մեկում, հետո դուրս գալուց այդ գյուղից, ուրալով գնում էինք, մոտ կլինեինք 40 հոգի, Աթսեի, Կամիկաձեի, որ մոտիկանում էր, այդ ձենից արդեն այնտենց, թե խփեստ ինչ էլ ա, մենք շուռ եկանք 450 մետր այն տվյալներով, ու այդ ձորի մեջ, երբ որ ընկանք ձորը ու տեսա պայտակ ինչ ա կատարվում, ուրալը ջարդված, վրեն տղեքը, տակը տղեքը սղարուն, թափած տենդե, ես էլ ընկած մի տեսակ ջարդած չեմ կարում խոսամ, ծնոտս ջարդված 5 տեղից ստորին, թոքս ծակված, ջարդված, ոտս ջարդված, տարանջատված, ու սենց մենակ մտքիս էներ գալի, որ տիրոջ հոգին քո վրա է, ու այդ ժամանակ ոնց որ մտքիս մենակ մաման էր գալի, որ մաման աղոթում ասում է, տիրոջ հոգին քո վրա է, տոցված ես նոր յուղով։ Ինքը, որ ընկած էր ձորում, ես տիրոջը, որ խնդրեցի իմ սենյակում ծածուկ աղոթքի մեջ, ասի, Տեր, որ աղաչեմ քեզ, պաղատեմ, ցույց կտաս իմ տղան ինչ կարգավիճակի մեջ ա, Տերը ցույց տվեց ինձ, որ ծնոտը կապված ա, դոշերը այդ սպիտակ պատանքներով փաթաթված ա, ոտքերը նորմալ էր, բայց տազի ու վերևի դոշոսկրով լրիվ ինքը սպիտակ պատանքների մեջ էր, ես հասկացա, որ իմ տղան կենդանի ա, ճիշտակոտրված, փշրված, բայց Տերը պահել ա։ Ու այդ շատ էր ուշ տալի, Աստծո, ես էլ շատ աղոթվում էի, ու այն միտքներ գալի, այն սաղմոսը, որ թեև նավան շուրքի ձորով էլ անցնեմ, անցնես, ոչ իմանի չես վախնա, որտև իմ ծուկն ու գավազանը մխկղմի խթարեք ես, այդ խոսքը շատ օգնեց ինձ,
Այդ խոսքի հիման վրա ես կարելի ասել, այդ խոսքը ոնց որ իմ համար հենց հատուկ գրված է, հենց ձորի մեջ, իրոք հենց Աստված պահեց ինձի։ Երբ որ իմացա տղաս արդեն այդ փորձությունների մեջը, այն տառապանքը արդեն պարուրեց ինձ, որովհետև լացում էի, ասում էի Տեր ջան, հավատում եմ քեզ, հավատում եմ, որ դու կհանես իմ տղային այդ վիճակից։ Հանեցին մի հատ բլուրի վրա, որ արդեն շարեցին այդ բլուրի վրա մեզի, ու շատ ենք էլ 16-15 հոգի ենք։ Մի հատ ուազիկ եկավ, այդ ուազիկի մեջ էլ մի հոգու տեղեր, այդ էլ Աստծու հրաշներ, Աստծու գործներ, որ այդ մարդու սպիտակ մազերով մի հատ մարդ էր։ Ու ամեն հիշելուց այդ մարդուն էլ եմ հիշում, որ այդքանը մեջից ինձ ասեց հենց հենց դու հեթալու ես, ու նստելու տեղեր։ Ես էլ որ անշարժ պարկած է, չէ կամ շարժվի, ողնաշարս, ոտքս, թոքս, այս տիպի։ Տարան տենց զորով նստացրին, ու տենց մի 3 ժամ, 2.5 ժամ համարա ճանապարհ ենք հասել Գորիս, շատ դաժան ճանապարհ ենք հասել էլի Գորիս, Գորիսում էլ որ արդեն ինչ ասրեցին, տեսա իմ հարազատին, աղբորս մհերին, ու մնացած իմ ընկերներին, ոնց որ մի պահ եկա, որ ոնց որ Աստված հասել արդեն քեզ էլի, հանգիստ չես մեռնի։ Կոտրվածներս եղել են բազում շատ, ունեցել եմ կրծքավանդակի աջակողմյան կողոսկրերի 9 կողոսկրի ջարդված, ծախից 3 հատ, ծնոտը ստորին ծնոտը 5 տեղից ջարդված է եղել, ու ստենդով կապել են, որ կպնի, ծախ ոտքս ա վիրավորվել շատ, որ նստոսկր, զստոսկր, ցայլոսկր, սրբոսկր է, այսպես աղ ջարդվել, կոտրվել էր, ու հույսը փոքր էր, որ սրբոսկրը, ոսկորը կկպնի այն տեղը, որ նյարդավորվում է գնում, ու միջև հիմա էլ մնացել է մնացորդային բաները, բայց փառք Աստծու, ու կարելի ասել դժողքի մեջով եմ անցել, տեսել եմ համ դժողք, համ Աստծո փառքը, բայց ամենից մեծ Աստծո փառքն է, որ Աստծո փառքով, Աստծո խոսքով դուս են գալի այդ ամենի մեջից, ու հաղթանակած ենք դուս գալի, թե պատերազմում ընկանք, բայց կանգնած ենք տիրոջով։ Մայրս էր քաջալերում, շատ իրա դուխը, իրա քաջալերանքը շատ էր ինձ ուժեղացնում։ Եվ այդ ոսկորը, որ սրբոսկրը թափվել է իր վրայի, չկա այդ ոսկորը ջարդած է եղել նյարդով ու ամեն ինչով, ձեռքս դրել եմ վրան ու խնդրել եմ Տեր, որ դու հողեղենից մարմին ես դարձրել, դու կարող ես այս մարմինի մեջ այդ ոսկորը աճեցնես նորից, փառք Հիսուսին, փառք Տիրոջը, քանի որ այդ ոսկորն աճել է մարմինի մեջ, ես հավատացել եմ Տիրոջը, ու իմ տղային միշտ այդ հիվանդանոցում անգամ քաջալերել եմ, բայց երբ որ դուս եմ եկել սենյակից, իմ տղան արցունքներ չի տեսել իմ աչքերին։ Չէի թուլանում ընդհանրապես, թուլանում էի մենակ այն ժամանակ, երբ որ այդ սատանեկը մտքիս մեջ կռիվին տալի, բայց այդ վաղտել վստահ էի, որ Աստծով հաղթելու եմ, Աստծով գնալու են, ու Աստված ինձ ոտի հանելու, քանի որ հիմա էլ վառ ապացույցն եմ Աստծո փառքի համար։ Մայրական աղոթքը շատ ուժեղ է ու շատ շուտ հասնում այդ ես իմ վրա եմ զգացել, իմ մտքի մեջ եմ զգացել, երբ որ կորած էի, մենակ մամայի աղոթքն էի լսում, ու որ եկա հիվանդանոց արդեն հարցրեց ինչ ես աղոթել, ու ասում էր աղոթել եմ Տիրոջ հոգին քո վրա, դու ոսված ես նոր յուղով, ու այն աղոթքը, որ ես անընդհատ իմ մտքի մեջ լսել եմ ու զգացել եմ, որ ասենք հիմա մայրս աղոթում է իմ համար, սենց խոսքա, որ ասում է դու եկար սրով, թրով, նիզակով, բայց ես գալիս եմ քեզ վրա զորած Տիրոջ անունով, այդ իմ սրտին շատ էր կպել։ Ձեր երեխեքին էլ ուշ տվեք խոսքով, մտքով, հոգով, աղոթքով, որպեսզի այդ երեխեքը կարենան սահմանին կանգնել։ Դուք ավելի շատ կարաք իրանց զորացնեք և ուշ տաք Աստծով։ Հավատացած եմ, որ մեր Տերը հանելու է մեզ այս վիճակից։ Դուք էլ, ձեր բալիկները միասին երջանկանալու ենք։ Ես ուղղակի կոչ եմ անում Հայոց մայրեր, ավելի աղոթքի մեջ խորացեք, որտև այդ աղոթքը առաստված երկխոսություն է Տիրոջ հետ։ Տերը կպահի մեր երկիրը, մեր սահմանները, կորուստ կլինեն, բայց դուք հավատացած եղեք, որ այդ երեխաները բոլորը Տիրոջ մոտ են, օրից մի օր հանդիպելու ենք մենք։